281 խաղտում 38 ուսումնական հաստատությունում սա կրթության տաշչական մարմնի այս տարվա առաջին երամսյակի ստուգման արդյունքն է։ Խաղտումների գերակշռող մասը վերաբերում են մանկավարժական աշխատողների ընտրությանը, նշանակմանը, մրցույթի կարգին, վերաբերում են խորհրդակցական մարմինների ոչ ճիշտ ձևավորմանը։ Երևանի 18 ուսումնական հաստատության կանոնադրության մեջ ներառված չեն եղել հանրակրթության մասին օրենքում կամ կառավարության որոշումներում կատարված փոփոխությունները։ Վերահսկող մարմինը նաև օլիմպիադաների անցկացման ուսուցիչների մրցույթի կազմակերպման հարցում է խախտումներ գրանցել։ Մասնագետը չունի համապատասխան որակավորում կամ ունի բարձրագույն կրթություն, բայց համապատասխան ստաժ չունի և ընդունում են աշխատանքի։ Դա երբեմն բացատրվում է այն հանգամանքով, որ օրինակ մարզերում հեռավոր չկան մասնագետներ և որպեսի առարկան դասավանդվի, նաև տնօրենը ստիպված գնում է նման քայլի։ Մտահոգիչ են նաև աշակերտների հայոց լեզվի ու մաթեմատիկա առարկաների իմացությունը։ Տեսչական մարմինը 38 ուսումնական հաստատություններից 11-ում գրավոր աշխատանք է հանձնարարել, արդյունքների զգող չի մնացել։ Հայոց լեզու առարկայից միջին միավորը սովորողի ստացած գրավոր աշխատանքին մասնակցած միջին գնահատականը կազմել է 4.9 տասնորդական միավոր 10 միավորային սանդղակում։ Այսինքն բավարարի շեմը 4-ը հաղթահարվել է հայաց լեզվի պարագայում։ Իսկ մաթեմատիկայի դեպքում ավելի վատ է վիճակը, այնտեղ 3.8 տասնորդական միավոր է, այսինքն բավարարի շեմը նույնիսկ հաղթահարված չէ։ Իրավիճակը փոխելու համար կրթության տեսչական մարմինը աջակցություն ուսուցման կազմակերպմանը ծրագիրն է իրականացնելու։ 10 դպրոցի 4 դասարանցիներին առաջադրանքներ կբաժանեն ու հարցերի միջոցով գիտելիքները կստուգեն։ Փորձելու ենք լուծել երեխան ընկալում է կարդացածը։ Գուցե շատ արագ կարդում է, բայց չի ընկալում կարդացածը, այսինքն չի կարողանում համապատասխան հարցերի պատասխանը գտնել տեքստում, իր կարդացած տեքստում և դրան համարժեք պատասխան տալ։ Ծրագիրը կիրականացնեն կրթության զարգացման և նորարարությունների ազգային կենտրոնի հետ համատեղ, ուսումնասիրությունների արդյունքներն էլ կամ փոփի Իգոր ծրագրից ներգրաված մասնագետը։ Քանի որ խախտումների մեծ մասը հիմնականում չիմացության հետևանք են, տեսչականը նաև իր ազգման մեթոդական աջակցության միջոցով է փորձում դրան կանխարգելել։ Քրիստինե Ոսկանյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։